Կեսգիշերից հետո Խորենացի փողոցի արգելափակված հատվածում իրավիճակը հանգիստ առանց միջադեպերի անցավ, արդեն 11-րդ օրն է, ինչ Սասնա ծռեր խմբավորումը շարունակում է իր հսկողության տակ պահել բարեկապահական ծառայության գունդը։ Ոստիկանության տարածած վերջին հաղորդագրության համաձայն զինված խումբը Երևանից իր մոտ է որպես պատանդ է պահում նաև շտաբօգնության 3 աշխատակիցների, իսկ ազգային անվտանգության ծառայությունն էլ հաղորդում է, որ 3 զինված խմբին վերջին անգամ խստորեն զգուշացվել է վայր դնել զենքերը։ Իրավապահները նաև զգուշացրել են, որ իրավիճակից ելնելով հնարավոր է նաև զինված խմբի գործողությունները կասեցնելու համար կիրառվի հրազեն։ Այստեղ գիշերվա ընթացքում կրակոցներ չեն լսվել, այդ մասին նաև իրավապահները մինչ այս պահը չեն հաղորդում։ Ասեն, որ չնայած ոստիկանության բազմաթիվ նախազգուշացումների 3 ազատության հրապարակից մեկնարկած բողոքի ակցիան, այդուհանդերձ հասավ Խորենացի փողոցի արգելափակված այս հատված, ավելին ցուցարարները նաև պահանջ ներկայացրեցին իշխանություններին, մասնավորապես ցուցարարները պահանջեցին նախագահ Սերժ Սարգսյանի հրաժարականը, ինչպես նաև ժողովրդի վստահության կառավարության ձևավորում։ Թող Սերժ Սարգսյանը անձամբ գա ստեղ, անհնար բան է ասա, չի կարելի, ես թող գա ստեղ եւ պատասխան տա, եթե ինքը դեռ նախագահ է, ուրեմն եթե չի գալիս, ժողովուրդը իրավունք ունի ինքնակազմակերպելու եւ իր կարգը պարտադրելու իշխանություններին։ Անգամ դրվեց վերջնաժամ կետ, վերջնաժամկետը սահմանված էր 12:30-ին, հենց այդ մոտակայքում էր ոստիկանության փոխգնդապետ Ավետիսյանը ներկայացավ ցուցարարներին, բարձրախոսով հայտնեց, որ 3 ողջ օրվա ընթացքում բերման ենթարկված քաղաքացիների մեծ մասը ազատ է արձակվել, իսկ մյուս մասն էլ դեռ քրեական գործի շրջանակներում հարցակնվում են, և այդ հարցակնությունից հետո նրանք, ովքեր չեն անցնում քրեական գործով որպես մեղադրյալ կամ կասկածյալ, ազատ կարձակվեն։ Այս պահի դրությամբ նշված բոլոր քաղաքացիները ազատ են արձակվել բացառությամբ մի քանի հոգու։ Բոլորը քրեական գործի շրջանակներում դեկապային ցուցմունքներ են տալիս քաղաքական ծառայությունում եւ ցուցմունքները ավարտելուց անմիջապես հետո ազատ կարձակվեն։ Այսքանը։ Պետք է մեր Սաստաձեր ընկերները միանան մեզ։ Ուրեմն 5-ից 1-ը դա է։ Մյուսը պետք է Սերժ Սարգսյանը հրաժարական տա, դա փոխանցեք, չգիտեմ, հրաժարական պետք է տա։ Մոտ 10 րոպե հետո նույն փոխգնդապետը կրկին անգամ մոտեցավ ցուցարարներին, այս անգամ արդեն հորդորելով ազատել Խորենացի փողոցը, նշելով, որ հավաքը հակաօրինական է։ Ցուցարարները կրկին սուլոցներով արձագանքեցին, ինչից հետո 3-րդ այդ բողոքի ակցիայի եւ երթին ակտիվ մասնակցող հիմնադիր խորհրդարանի անդամ Հարություն Աղլամազյանը փորձեց բարձրախոսով իրենց քայլերի մասին հայտարություններ անել, այդտեղ տեղի ունեցավ հրմշտոց։ Ուրեմն նորից են կոչանում ոստիկանությանը ապահովել խաղաղ հավաքի ընթացքը և միանալ ժողովրդին, ժողովուրդը պետք է ոստիկանությանը միանալ ժողովրդին։ Չի խոսում էլ տեղ։ Ուրեմն Քաղաքացիներ պարզապես փորձում էին խլել Հարություն Աղլամազյանի ձեռքից բարձրախոսը, ինչից հետո այդ նույն քաղաքացիները հայտարարեցին, որ պետք է համախմբված կերպով հեռանալ Խորենացի փողոցից, այն պայմանով, որ այսօր կրկին կհավաքվեն ազատության հրապարակում։ Ուրեմն ամեն մեկը մի տեղից մի բան ասի, լավ։ Հա, վաղը ժամ 8-ին սովորական մարտիկ է։ Բարի գիշեր, բոլորով լսեք ժողովուրդ։ Միասին տալ, միասին տալ։ Այո, բոլորը միասին իշտում են, հաթաթ մի իջեք։ Բոլորը միասին իշտում են խաղաղ իրազդները։ Վաղը ժամ 8-ին օպերա։ Միաբանվեք, միասին շարքով քայլերով։ Ասեմ, որ գիշերվա ընթացքում տեղեկություն ստացվեց նաև, որ զինված խմբի անդամներից վիրավորված Պավել Մանուկյանի որդին Արամ Մանուկյանը 3 կեսգիշերից հետո տեղափոխվել է դատապարտյալների հիվանդանոց, նրա նկատմամբ նաև որպես խափանման միջոց է ընտրվել 2 ամսյա կալանք, այդ մասին էլ ազատությանը փոխանցել է նրա պաշտպան Ինեսա Պետրոսյանը։ Երբ ազատության հրապարակից մեկնարկած երթի մասնակիցները հասան Խորենացի փողոց, այստեղ լսելի անգամ տեսանելի դարձան բարեկապահական ծառայության գնդից արձակված մի քանի կրակոցներ, կարծես թե ՊՊՑ գնդի
տարածքի վրայով թրչում էր թրչող սարք եւ զինված խմբի անդամները փորձում էին հենց նրան կրակել։ Այն բանից հետո, երբ հայտարարվեց, որ ցուցարարները կարող են հեռանալ, ասեմ, որ լուսացրեցին ընդամենը 1-2 ցուցարար այստեղ, իսկ մինչ այս պահը ոստիկանությունը 3-վա համեմատ համենայն դեպս դեռ որևէ քաղաքացու բերման չի ենթարկվել։ Thank you.